Ողջույն Factors TV-ի հյուրը անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի փորձագետ քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանն է, բարձրացես։ Ղևոնդյան, ինչպես է գնահատում Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերի մայիսի 15-ի հայտարարությունը, մասնավորապես եթե շատ կարճ արդյունքները, կիրանցին կասնի 25 հեկտար տարածք ոսկեպարի ճանապարհը կմնա հայկական վերահսկողության տակ, բայց եւ կիրանցում այլ ընտրանքային ճանապարհ կկառուցվի, կառավարությունը կփոխատուցի գույքային վնաս գրող մարդկանց, հավանաբար այն բանի հետևանքով, որ որոշ տներ Ադրբեջանի վերահսկողության տակ պետք է անցնեն, ինչպես նաև այդ հայտնի ճանապարհը պետք է անցնի կամուրջով, հավանաբար դեռ դպրոցի մասին այսպես չեն հայտարարում։ Դա նորություն չէ, այդպես էլ ենթադրվում էր այն գործընթացը, որը սկսվել էր, եւ այն գիծը, որը փաստացի գծվում էր համաձայն վերջին քարտեզների խորհրդային միության, պետք է նման զարգացումների բերեր։ Հայաստանի իշխանությունները ըստ ամենայնի որոշակի չափով կարողացել են ինչ-ինչ համաձայնությունների գալ Ադրբեջանի հետ, եւ օրինակ դպրոցը, կարծես թե դպրոցը թե եկեղեցին մնում են մեր տիրապետության տակ, Հայաստանի Հանրապետության տիրապետության տակ, եւ ստացվում է, որ այդ խնդրահարույց 3 կետերը, որոնց մասին մի քանի անգամ խոսել էին Հայաստանի առանձին պաշտոնյաներ, այդ 3 կետերի վերաբերյալ ինչ որ միջանկյալ համաձայնություն է կայացվել, կամ կարելի ասել ոչ թե միջանկյալ, այլ հիմնական խնդիրները երկու կողմից լուծող համաձայնություն, որը դեպքում ըստ այս ճանապարհը կներեք, բայց ոնց որ Ադրբեջան կամ վերահսկողության տակի հայտնի, այո, քանի որ այն, այսպես ասենք, քարտեզին, եթե նայենք այն ելուստը, որը կա, դա ճանապարհը ներառում է, եւ այստեղ ակնհայտ է, որ Ադրբեջանը զիջման չէր գնա, եւ եթե Ալմաաթինը վերցնում որպես հիմք, այդ ելուստի հետ կապված Հայաստանը պետք է ինչ-որ նոր լուծում գտնել, եւ այդ նոր լուծումը կարծես թե այդ շրջանցող ճանապարհն է, որը պետք է կառուցվի։ Շատ լավ, իսկ Հայաստանը այս պրոցեսում միակողմանի զիջման գնում է, թե նաեւ ստանում է, սա նաեւ Հայաստանի ներքաղաքական պայքարի խոսույթներից է։ Այո, սա հնարավորություն է Հայաստանում որոշ ուժերի համար Հայաստանի իշխանությունների դեմ նոր, այսպես, չակերտավոր շարժումներ սկսելու, բայց մենք դուրս կանք այս սուբյեկտիվ ընկալումից, որովհետև դա սուբյեկտիվ մոտեցում է։ Օբյեկտիվորեն, եթե նայենք Հայաստանի գլխավոր ձեռքբերումը, եթե խոսենք Հայաստանի ձեռքբերումների մասին, դա հստակ տրամաբանության ֆիքսումն է, Ալմաաթի հրճակագրի հայտարարության ֆիքսումն է, որը պետք է Հայաստանի կառավարությունը կարողանա շարունակություն ապահովել նաև այլ տարածաշրջաններում, որովհետև մենք գիտենք, որ եթե տրամաբանությունը շարունակվում է, եւ Մհեր Գրիգորյանը արդեն այսօր ասաց, որ ըստ իր տպավորությունների Ադրբեջանը հակված է շարունակել նույն տրամաբանությամբ աշխատել նաև այլ տարածություններում, որը կբերի հակառակ էֆեկտների այլ տարածություններում, ադրբեջանցիները ստիպված կլինեն հետ քաշել իրենց ուժերը բազմաթիվ տարածություններում։ Մենք գիտենք, որ 31 գյուղապատկան տարածությունների մասին է խոսքը գնում, եւ եթե այս դրամաբանությունը հնարավոր լինի շարունակել նաեւ այլ տարածություններում, ապա Հայաստանի իշխանությունները, կարելի է ասել, այդ ներքին ներքաղաքական գործընթացում որպես հաղթած կողմ կներկայանան, որովհետեւ կարողացան մեկ հատվածում, խնդրահարույց հատվածում զիջումներ անել, բայց այլ հատվածներում ստանալ ինչ-որ բան։ Տեսեք, Ադրբեջանի այսպես քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ երևի թե դա պետք է հիմք ընդունել, եւ նաեւ առաջիկա պրոցեսները հաշվարկել այդ լույսի ներքո, Ադրբեջանը կվերադարձնի հաստատ 200-300 կիլոմետր զավթաստարածքը, թե չի վերադարձնի։ Ընդհանրապես տարվա սկզբում Ադրբեջանի նախագահը հաստատության խոստովանում էր, որ զավթել է Հայաստանի բարձունքներ, որպեսզի հետևի հայկական զորքերի տեղաշարժին։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, Ալիևը ինչու պետք է հրաժարվի Հայաստանի հետ չակերտավոր կայունությունը ապահովել զենքով եւ ռազմական գերիշխանությամբ, այդ բանաձևից, այսինքն հետևել հայկական զորքերին, զսպել եւ անցնել սահմանազատման եւ ավելի քաղաքակերտ մոդելի։ Կան արդյոք հիմքեր պնդելու, որ իրապես Ալիևը իրավական ճանապարհով առաջ կգնա, որովհետեւ վատատեսնեն ասում են, չէ, հետ չի քաշելու եւ մեզ չի վերադարձնելու մեր տարածքը։ Տարեսկիզբը քաղաքական գործընթացների եւ քաղաքական զարգացումների առումով շատ է տարբերվում այսօրվա իրականությունից։ Նախ տարեսկզբին Ալիևը հրաժարվում էր արևմտյան հարթակներում որևէ
բանակցությունից որևէ գործընթացից։ Ինչու՞, որովհետև Արևմուտքը Ալմաթի հրճակագրի հետ կապված հարցում Հայաստանի հետ ուներ համադրվող շահեր, իսկ Ադրբեջանի հետ հակադրվող շահեր։ Ալիևը խոսում էր այն մասին, որ մեզ պետք չէ որևէ քարտեզ, Հայաստանը եւ Ադրբեջանը կարող են իմպրովիզացիոն ձևով ամեն մի հատվածով ստեղծագործելով ամեն մի հատվածում որոշել թե սահմանը որտեղով է անցնում։ Անցավ ժամանակ, եկավ փետրվարը, հատկապես Ադրբեջանի մտրություններից հետո Ալիևը վերադարձավ Արևմուտք, վերադարձավ այս դեպքում Գերմանիա, բայց Գերմանիան Արևմուտքի կետերից մեկն է, հավաքական Արևմուտքի, եւ Ալիևը տեսավ, որ միևնույն է, հավաքական Արևմուտքի մոտեցումը մնում է նույնը, որ տրամաբանություն պետք է լինի եւ այդ տրամաբանությունը պետք է լինի Ալմաաթին։ Ինչու պետք է տրամաբանությունը լինի Ալմաաթին, սրա մասին մի քանի բառ, թեև արդեն բավական չափ խոսվել է, բայց կարծում եմ ավելորդ չի լինի, որովհետև Արևմուտքը Ուկրաինային օգնելու եւ Ուկրաինայում Ռուսաստանի դեմ դիրքավորում ընտրելու գլխավոր լեգիտիմացնող գործոն համարում է հենց Ալմաաթին։ Ռուսաստանը խախտել է ըստ Արևմուտքի մոտեցման Ալմաաթի հրճակագիրը եւ ներխուժել է տարածքներ, որոնք ըստ Ալմաաթի տրամաբանության Ռուսաստանը չեն։ Եվ մեկ այլ հատվածում չընդունել այս տրամաբանությունը նշանակում է չհամաձայնել Արևմուտքի մոտեցմանը նաև Ուկրաինայի հարցում։ Կարծես թե ըստ իմ տպավորության եւ ըստ քաղաքական վերլուծության արդյունքների Ադրբեջանը ի վերջո տեղի է տվել այս ճնշմանը եւ մենք տեսնում ենք, որ այն գործընթացը, որը տեղի ունենում Տավուշում, հենց համապատասխանում է այս մոտեցմանը։ Ալմաաթի հրճակագիրը ընդունվել է որպես հիմք եւ այն, որ Ադրբեջանը, իհարկե դա ուղիղ գիծ չէ, մենք այդպես հարաբերականորեն ենք ասում, որ գիծ է գծվում, բայց դա ուղիղ գիծ չէ գծվում եւ բավական շատ այնտեղ այդպես զիգզականման հատվածներ կան եւ ակնհայտ է, որ այդ զիգզականման հատվածներում կան որոշակի հատվածներ, որտեղ Ադրբեջանը պետք է իր զորքերը հետ քաշի եւ փաստացի այդ հատվածներից Ադրբեջանը արդեն զորքերը հետ է քաշում, հենց 25 հեկտարի մասին խոսքը դրա մասին է, որ Ադրբեջանը կա ինչ-որ մի հատված, որտեղ զորքերը հետ է քաշում։ Եթե տրամաբանությունը այսպեսին է եւ եթե չփոխվի ոչինչ աշխարհակաղակական մոտեցումներում, ապա կա բավական մեծ հավանականություն, որ իմ նախապես նշած այդ շարունակությունը այլ հատվածներում տեղի ունենում նույն տրամաբանության շրջանակներում եւ Ադրբեջանը հետ է քաշելու իր զորքերը։ Բայց իհարկե տեսեք, չկան բացարձակ երաշխիքներ աշխարհում, այս պահին գտնվում է վերափոխման փուլում, աշխարհակարգի ձևավորման փուլը տեղի ունենում։ Կա ռուս-ուկրաինական պատերազմ, որտեղ այս նույն տրամաբանությունը բացարձակապես խախտված է, Ռուսաստանը չի ընդունում այս տրամաբանությունը։ Եվ այս իրավիճակում խոսել այն մասին, որ ոչ հաստատապես գործընթացները լինելու են այսպես, դա գիտական մոտեցում չէ եւ իրատեսական մոտեցում էլ չէ, երաշխիքներ չկան, բայց կա գործընթացի վեկտոր, կա գործընթացի վեկտորի ուղղվածություն։ Գործընթացի վեկտորի ուղղվածությունը այնպիսին է, որ այնուամենայնիվ Ադրբեջանը այդ ճնշմանը չդիմանալու պատճառով, այլ գործոնների պատճառով, որոնք գուցե այս պահին նկատելի էլ չեն, բայց գոյություն ունեն, նաև այն պատճառով, որ գուցե Ադրբեջանը ցանկանում է տնտեսական մեծ օգուտներ ստանալ, օրինակ, այսպես կոչված Զանգեզուրի միջանցք, բայց իրականում Զանգեզուրի ճանապարհ օգտագործելով Հայաստանի պայմանների հիման վրա, բազմաթիվ են պատճառները, որոնց պատճառով ըստ այս պահի վերլուծության արդյունքների Ադրբեջանը այնուամենայնիվ կգնա այլ տարածություններում նույն տրամաբանության ֆիքսում։ Դուք ռացիոնալ այսպես հաշվարկ եք դնում, հա, դրա տակ, այսինքն այն գժական պահվածքը ոչ ռացիոնալ, հա, որ մենք հաջող տեսնում ենք, ըստ էության կանխատեսում եք, որ դա տեղի չի ունենա, բայց մի քանի հակափաստար կա, ըստ էության Ադրբեջանը պետք է հրաժարվի Հայաստանի զինված ուժերի նկատմամբ գերակա դիրք ունենալու նպատակից, որ մասին Ադրբեջանի նախագահ հայտարարում էր, թեև դուք նշում եք, որ դրանից հետո շատ բան է փոխվել։ Երկրորդը, մենք տեսանք այս 4 գյուղերի վերադարձը Ադրբեջանին, ադրբեջանական պաշտոնական ռոպագանդան ոնց էր ներկայացնում, մեր առաջնորդը հերթական 4 գյուղ ազատագրեց հայկական օկուպացիայից, հիմա իրենք պետք է Հայաստանին վերադարձնեն շուրջ 300 քառակուսի կիլոմետր տարածք, հա, հիմա հաղթող առաջնորդը Հայաստանին զիջում է տարածքներ, սա արդյոք ուտվող այսպես նարատիվ կարող է լինել, այսպես հերոսացող Ադրբեջանի նախագահի համար եւ ներքին վարկանիշին հարվածներ չի ասնի, որ մենք ինչ զիջող ենք, էլի հայերը պարտվել են եւ այլն։ Եվ իհարկե նաեւ մի գործընթաց կա անկլավների հարցը, որի մասին եկեք լավ առանձին խոսենք, խնդրեմ, այո։ Նախ եկեք ֆիքսենք մեկ իրողություն։ Եթե դիտարկենք եւ փորձենք քաղաքական, քաղաքագիտական հետազոտության ենթարկել
Իլհամ Ալիևի եւ ընդհանրապես Ադրբեջանի իշխանությունների վարկագիծը 2020 թվականի նոյեմբերի 9-ից, նույնիսկ ավելի հետ գնա, սեպտեմբերի 27-ից, որևէ իրացիոնալ գործողություն Ադրբեջանի կարգավորություն չի կատարել։ Բոլոր գործողությունները եղել են խիստ հաշվարկված, բոլոր գործողությունները եղել են ռացիոնալ եւ ապահովել են Ադրբեջանի համար առավելություն։ Սկսած պատերազմից, որը Ադրբեջանը կարողացել է հաղթել, ընդ որում կարողացել է հաղթել շատ հետաքրքիր իրավիճակում, երբ նա չէր գրավել Արցախի կոնե կեսը, բայց արդյունքում նա ստացավ ամբողջ Արցախը։ Չէ, դա իրենք ռացիոնալ են իրենց համար, բայց իրացիոնալ են հայկական կողմի համար։ Ռացիոնալ են իրենք իրենց հաշվակներում, նրանք ռացիոնալ են։ Եվ ես խոսելով այն մասին, որ ըստ ամենայնի, ըստ գործընթացների տրամաբանության մեծ է հավանականությունը, որ Ադրբեջանը այնուամենայնիվ այդ ծեր նշած 340 կիլոմետրը կվերադարձնի, ես հենց ռացիոնալ Ադրբեջանի տեսակետից ռացիոնալ մոտեցմանն եմ հղում անում։ Ինչու՞, որովհետև հակառակ դեպքում Ադրբեջանը ունենալու է խնդիրներ։ Առաջին խնդիրը դա լինելու է այն, որ ցկցկվելու է այսպես կոչված տնտեսական հնարավորությունների միջին միջանց Զանգեզուրով փոխկապվածություն եւ այլն այս հարցի լուծումը, որը Ադրբեջանի համար այսօր կարող է լինել բավական շահավետ, բայց սա երկրորդ ներողություն, ես որպես առաջինն եմ նշեցի դա, բայց սա երկրորդ իր նշանակությամբ երկրորդ գործոնն է, առաջին եւ գլխավոր գործոնն այն է, որ միջազգային հանրության եւ առաջին հերթին արեմուտքի մոտեցումը այս հարցում հայկական տեսակետին է, հայտասեր տեսակետի հետ է համադրվում, արեմուտքը ցանկանում է Ալմաաթի հռչակագիր, ես արդեն նշեցի թե ինչի համար։ Իսկ իմ նշած երկու գործոնները, տեսեք, հիմա դրան էլ կանդրադառնամ, եթե Ադրբեջանը հրաժարվում է կատարել այս արեմուտքի փաստացի պահանջը, որովհետև արեմուտքը պահանջում է, եթե դու Ռուսաստանի կողմից ես, եթե դու ռուսական նարատիվների կողմից ես Ուկրաինայում, ուրեմն դու քեզ մոտ էլ պետք է ընդունես այն մոտեցումը, որը գոյություն ունի։ Եթե Ադրբեջանը հրաժարվում է դա կատարել, Ադրբեջանը հայտնում է մի իրավիճակում, երբ կշարունակվեն արեմուտքի կողմից Ադրբեջանի նկատմամբ որոշակի խիստ գործողություններ։ Զարմանալի չէ, օրինակ այս ենթատեքստում եկեք չմոռանանք, որ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատում շրջանառվում է մեկ օրինագիծ, որը նախատեսում է պատժամիջոցներ Ադրբեջանի 40 ղեկավարների նկատմամբ, 44 պաշտոնյաների նկատմամբ, որոնց մեջ Ալիևի ամբողջ ընտանիքն է այդ 44 անձերի մեջ։ Եվ շատ հավանական է, որ սա զսպող գործոն է Ադրբեջանի համար, շատ հավանական է, որ Միացյալ Նահանգները այս գործընթացը սկսել է հիմա, որպեսզի Ադրբեջանը չկարողանա հետ կանգնել իր պարտավորությունից Տավուշից հետո։ Ինչու ենք մենք կարծում, թե այս գործընթացները իրար հետ կապ չունեն։ Ոչ, այսօրվա աշխարհում բոլոր գործընթացները փոխկապված են։ Եվ նման գործընթացներ կան նաև Եվրամիության հետ, կան նման գործընթացներ Ֆրանսիայի հետ, Հայաստանի օգնության գործընթացները, որոնք բավական մեծ թափ են առել եւ որոնք կարող են շատ ավելի շատ տասնյակ անգամներ ավելի մեծ ծավալներ տալ, եթե օրինակ Ադրբեջանը նորից գնա ապակառուցողական դաշտ, ինչպես մինչեւ փետրվարներ, մինչեւ փետրվարին Ադրբեջանում արտահերթ նախագահական ընտրություններ։ Ինչու եմ ես դա շեշտադրում, որովհետեւ ցանկանում եմ խոսել այն նարատիվների մասին, որոնց մասին դուք ասացիք։ Ադրբեջանում այո, Ալիևը հերոս է, Ալիևը կարողացել է վերադարձնել, այսպես կոչված իրենց խոսքերով, վերադարձնել այն հողերը, որոնք հայերը էլի իրենց խոսքերով անօրինական կերպով պահպանում էին, եւ Ադրբեջանը այս նարատիվը կարողացավ կապիտալացնել եւ Ալիևը կարողացավ կապիտալացնել եւ արտահերտ ընտրություններում հավաքեց իր համար պահանջվող ինչքան որ ցանկանում են այդքան ձայներ։ Հիմա պետք է Ալիևը հող հանձնի հայերին։ Տեսեք, այո, Ալիևը կարողացավ այդ հերոսի կոչումը օգտագործել։ Դրանից հետո թե Ալիևի ինչին է պետք իր ներքին դաշտում այդ հերոսի կոչումը, ես ճիշտ ասած այնքան էլ չեմ հասկանում։ Այո, պետք է իր լեգիտիմությունը ապահովելու համար եւ լեգիտիմության հիման վրա գործընթացներ իրականացնելու համար, բայց նա ստացել է արդեն դրա արդյունքները, նա ստացել է արդեն այդ լեգիտիմության տոկոսը։ Հաջորդ ընտրությունները Ադրբեջանում ըստ իրենց սահմանադրության տեղ ունենալու 5-6 տարի հետո, եւ այս ընթացքում այնքան բան կարող է փոխվել այն էլ այս աշխարհում, որ Ալիևը չունի անհանգստանալու խնդիր ձեր նշած այդ վերադարձնելու հետ կապված։ Բացի դա, մենք Ադրբեջանից բազմաթիվ հայտարարություն ենք լսում, որ անհրաժեշտ է խաղաղություն, դա այլ ընտրանք չունի, հայերի հետ պետք է ինչ որ կերպ գնալ խաղաղության։ Այո, մենք այլ մոտեցումներ ենք լսում, Արևմտյան Ադրբեջան եւ այլն, բայց սրանք բոլորը մեկ խաղի տարբեր մասեր են։ Ադրբեջանի անհրաժեշտ է ճնշում պահպանել Հայաստանի նկատմամբ, եթե այդ ճնշումը հնարավոր չի պահպանել ձեր նշած այդ բարձունքների միջոցով, ապա այդ ճնշումը հնարավոր է պահպանել այլ հարթություններում, ինչպես օրինակ Արևմտյան Ադրբեջան կամ Զանգեզուրի միջանցք, կամ դրանք ադրբեջանական պատմական հողեր են, այս
հարթություններում աճեշումը կարելի է պահպանել Ռուսաստանի եւ Թուրքիայի միջոցով, աճեշումը կարելի է պահպանել Ադրբեջանի նախագահի եւ Հայաստանի վարչապետի ուղիղ փոխհարաբերությունների ժամանակ տարբեր գործընթացների միջոցով, որոնք ունեն հոգեբանական հենք, որոնք ունեն հաղթողի եւ պարտվողի միջեւ փոխհարաբերությունների հենք եւ այս բոլոր տեղերում Ադրբեջանը փորձելու է աճեշումը պահպանել։ Այլ հարց է որտեղ ինչքանով կստացվի։ Ինչ վերաբերում է կոնկրետ այդ բարձունքներին եւ այդ բարձունքների օգտագործմանը, ապա այստեղ կհրաժարվի գերակայությունը։ Դասեք, ես հենց դրա մասն եմ խոսում։ Բավական մեծ է հավանականությունը, որ Ադրբեջանը հետ կքաշի, որովհետեւ Ադրբեջանը չի ցանկանում այն միջազգային հանրության հետ կապված խնդիրները ունենալ, որը կունենա հետ չքաշելու դեպքում եւ Արմաթին չհամապատասխանեցնելու դեպքում։ Բայց հիմա մինչեւ հիմա չի ունեցել խնդիրներ։ Ես ցույց եմ համաձայն չեմ, բավական լուրջ խնդիրներ ունի Ադրբեջանը, այդ խնդիրները կապված են թե բազմաթիվ նույնիսկ տարբեր գնահատականներով 100-ից ավելի ծրագրերի հետ, որոնք չեղարկվել են եւ Եվրոպայի եւ Եվրոպական տարբեր պետությունների Եվրամիության որպես առանձին կազմակերպություն ԵԱՀԿ-ի եւ Ադրբեջանի միջեւ եւ նաեւ Միացյալ Նահանգների եւ Ադրբեջանի միջեւ եւ բացի դա ամեն անգամ ես նշեցի արդեն մոտեցումները ավելի խիստ են դառնում սկսած այդ պատժամիջոցների խոսույթից մինչեւ Հայաստանին հարցակողական զենքերի տրամադրում, որովհետեւ ի վերջո եթե Ադրբեջանը չի ցանկանում շարունակել այս կառուցողական գործընթացը, չի քաշում հետ իր զորքերը, դա նշանակում է, որ Ադրբեջանը հակամարտությունը թողնում է տակ փուլում, իսկ հակամարտությունը տակ փուլում թողնելը նշանակում է, որ կարող է ինչ-որ պահի այն նաև պայթի, եւ արդյոք պայթելու դեպքում Ադրբեջանը կարողանա մշտապես, ես չեմ խոսում այսօրվա մասին, ինչ որ հերանակարում Ադրբեջանը կարողանա մշտապես հաջողություններ ունենալ, ես վստահ չեմ, կարծում եմ ոչ ոք վստահ չի դրանում, սկսած Ալիևից առավել եւս, եթե Հայաստանի մատակարարվի այնքան զենք, այնքան զինամթեր, այնպիսի հարցակողական զինատեսակներ, որոնք հնարավորություն կտան Հայաստանին առավելություն ստանալ։ Ի վերջո Թուրքիայի աջակցությունը եւս այդպես միանշանակ չէ Ադրբեջանին, իհարկե 44-ի պատերազմի ժամանակ միանշանակ էր, բայց այսօրվա զարգացումները ցույց են տալիս մեկ բան, որ Ադրբեջանը անհանգստություններ ունի, այդ անհանգստությունները արտահայտվում են ոչ միայն նրանց խոսույթում, այդ անհանգստությունները արտահայտվում են նաև հենց նրանում, որ Ադրբեջանը ցանկանում է այդ բլուրներից հետևել, Ադրբեջանը վախենում է ռևանշիստական մոտեցումներից, Ադրբեջանը տեսել է, որ 26 տարվա ընթացքում իրենք վերափոխվեցին եւ փոխեցին իրավիճակը, հաջորդ 26 տարուց արդեն ինչքան 4 տարի արդեն անցել է, եւս 22 տարի հետո գուցե իրավիճակը բոլորովին այլ լինի, եւ որպիսի խուսափի այս բոլոր զարգացումներից Ադրբեջանը կարող է, նույնիսկ նշեմ, վստահություն չկա, երաշխիք չկա, բայց Ադրբեջանը կարող է եւ զարգացումները ցույց են տալիս, որ կարծես թե նաեւ ուզում է այդ հատվածները զիջել Հայաստանին եւ դրա փոխարեն ստանալ վստահություն, որ եթե դրանից հետո Հայաստանը ինչ-որ գործողություն ձեռնարկի, լեգիտիմություն կունենա ինքը պաշտպանելու կամ նույնիսկ հակահարձակման անցնելու, որովհետև հակառակ դեպքում, եթե Ադրբեջանը չի համաձայնում շարունակությանը եւ շարունակում է օկուպացված պահել այդ տարածքները, շարունակում է խուսափել Ալմաաթից, բախման դեպքում, պայթյունի դեպքում լեգիտիմություն ունենալու է Հայաստան։ Եվ այսինքն ուզում է զիջել այդ 300-ը, նկատի ունեք, հա՞։ Ոչ թե ուզում է զիջել այդ 300-ը, այլ այդ 300-ը զիջելու գնով նա կարող է ապահովել հետագայում իր լեգիտիմությունը, ստանալ այլ բան, հասկացա։ Տեսեք, այստեղ խնդիրներից մեկը հետեւյալն է, դա Արցվաշեն, այո, եւ 4 անկլավ, այսպես Հայաստան վարչապետը նշում էր, որ Հայաստան ունի հիմքեր, փաստեր, որոնք կներկայացնի հանձնաժողովի նիստի ժամանակ Արցվաշենի Հայաստանի Հանրապետությանը պատկանալու վերաբերյալ Ադրբեջանի նախագահը նշում էր, որ դա փոքրինչ բարդ գործընթաց է, անկլավների խնդիրը, որովհետև այլ պետության տարածքով է պարփակված ըստ էության ընդունելով Հայաստանի Հանրապետության տարածքների գոյության փաստը, չգիտեմ դա նվաճում է թե չէ, բայց ամեն դեպքում հիմա եթե Ադրբեջանը, այ ես որ այս թեմա մտածում եմ, հիմնական ռիսկերից մեկը սա էր, որ արդյոք համաձայնեք Ադրբեջանը որպեսի այդ 200-300 քառակուսի կիլոմետր տարածքը չվերադարձտի Հայաստանին, կարող է խնդիրներ առաջացնել այս 4 անկլավների հարցով, լավ հաշվարկելով նաև Հայաստանի ներքին քաղաքական հարցերը, որ առանց այդ էլ Փաշինյանին դավաճանության հուխանձնելու մեջ են մեղադրում, ըստ էության Հայաստանի իշխանությանը դնելով մի իրավիճակի մեջ, որ հիմա էլ 4 անկլավ պետք է տան, այսինքն Փաշինյանի, ահա, դիրքերը հարված ստանա, դնել մի իրավիճակի մեջ, երբ որ Փաշինյանը ըստ էության ասի, չէ, չեմ կարող, տեսեք ինչ է կատարվում ներսում,
ադրբեջանաց դեռ որ չես կարող հարցակվում եմ վերցնի այդ 4 անկլավը արցվաշենը ընդհանրապես չտա, այսինքն այդտեղ հարցը այդ ուղությամ տանելով Ռուսաստանի համար հրաշալի սցենար է դա զորքեր տեղակայել հայ-ադրբեջանական սահմանին, այսինքն գալիս է ռիսկեր այս 4 գյուղերի թեմատիկայից, որոնք կարող են այս եթե այստեղ դրական բան կար, հա, այս աուրան ընդհանրապես հարամանել։ Դուք ինչ եք տեսնում, իհարկե օպտիմալ տարբերակ կարող է լինել արցվաշենը ձեզ, այս 4-ը մեզ, բայց այստեղ գալիս ենք այն հարցին, Ադրբեջանը ուզում է Ռուսաստանին բերել հայ-ադրբեջանական սահման, ուզում է պայմանագիր չլինի, թե չէ, այ ինչ են դուք մտածում այս հարցով, ինչ դեպի ուր են գնում։ Տեսեք, նախ ռուսները հեռանում են հայ-ադրբեջանական սահմանից եւ ձեր նշած գործընթացները կարելի է իրականացնել նաեւ այս փուլում եւ թույլ չտալ, որպեսզի ռուսները հեռանան, բայց Ադրբեջանը չի անում դա եւ ռուսները հեռանում են։ Սրանից կարելի է եզրակացնել, որ այնուամենայնիվ ռուսների տեղակայման հետ կապված հարցում ադրբեջանցիները այնքան էլ շահագրգռված չեն։ Սա հարցի մեկ կողմը, բայց այստեղ կա մի այլ կարևոր բան, որը հույսեր է ներշնչում, որ այս հարցը կլուծվի ձեր նշած այդ փոխանակման տարբերակով։ Տեսեք, արտվաշենի հայապատկան լինելու փաստաթղթեր հիմնավորումներ Հայաստանը ունի։ Այդ 4 գյուղերի փաստաթղթավորված այդ հիմնավորում, որ Ադրբեջանին են, Ադրբեջանը չունի, որովհետև այդ գյուղերը տրվել են այդպես ինչ որ որոշումով, որը նույնիսկ հաստատում չի անցել եւ այլն։ Սա դրա մասին խոսում են իրավաբանները, դրա մասին խոսում են քարտեզագիրները եւ այլն։ Եվ եթե ստացվում է այնպես, որ Ադրբեջանը պահանջում է այս անկլավները եւ դրա դիմաց բնականաբար Արցվաշենը ասում է կարող եմ տալ անկլավները վերադարձրու, այստեղ գուցե հարցը հասնի իրավական հարտություն եւ այստեղ Ադրբեջանը խնդիրներ է ունենալու, քանի որ ինչպես նշեցի, չունի այդ փաստաթղթերը։ Հայաստանը խնդիրներ չի ունենալու Արցվաշենի հետ կապված։ Ես ենթադրում եմ, որ եթե գործընթացը շարունակվի նույն ռացիոնալության համատեքստում եւ եթե չլինեն հանկարծակի իրացիոնալության դրսեւորումներ Ադրբեջանի մոտ, ինչը չի եղել վերջին 3-4 տարիների ընթացքում իրականում, ամեն ինչ եղել է հաշվարկված, եթե էլի լինի հաշվարկված, ապա Ադրբեջանը գնալու է համաձայնության նաեւ այս հարցում եւ փոխանակում է դա։ Այսինքն ներկա պահը ֆիքսելով, հա՞։ Այո, առավել եւս այն պայմաններում, որ Ադրբեջանը ինքը տարբեր պաշտոնյանի եւ անձան Պալիևի բերանով ասում է, որ այդտեղ խնդիրներ են առաջանալու այլ պետության տարածքում, այնքան ճանապարհների հարց կա, կարծես թե հիմքեր է ձևավորում, որպեսզի իր ժողովրդին կարողանա ներկայացնել, որ տեսեք, մենք 4-ը տվեցինք, բայց դրա փոխարեն պահպանեցինք մեզ մոտ Արցվաշենը եւ սա հավասարաչափ փոխանակում է, դեռ մի բան էլ ավելին, որը ասած ես գիտեք, դա կնայեք ընդհատելու համար, այ Ադրբեջանը ուզում է այս խնդիրները վերջնականորեն հանգուցալուծել, պայմանագիր ստանալ նաեւ կոպի այդ համաժողովից առաջ, թե չի ուզում, եւ թե պետք է այս հարցին պատասխանենք, եթե ուզում է, բնականաբար ձեր ասած այդ օպտիմալ տարբերակով կգնա, եթե չի ուզում, հազարավոր պատճառներ կհայտնվեն, հասկանալի է, որ Ադրբեջանը կցանկանար ճնշման հնարավորինս շատ միջոցներ պահել իր ձեռքում, բայց այստեղ կա խնդիր նորից միջազգային հանրության հետ, նորից այդ Ալմաաթին, եթե վերադառնում եք, տեսեք, Ալմաաթի սկզբունքով սահմանազատում իրականացնելու դեպքում Հայաստանը եւ Ադրբեջանը պետք է ունենան ինչ որ ի վերջո հաստատված համաձայնություն ընդհանուր սահմանի վերաբերյալ։ Եվ թեև այստեղ Ադրբեջանը կարող է ներկայացնել, որ ըստ Ալմաաթի այդ 4-ը մերն էր, Արցվաշենը իրենցն էր, բայց եթե այդ հարցում չկա համաձայնություն, ապա համաձայնություն չկա ոչ մի բանում։ Ի վերջո, տեսեք, Տավուշում մենք համանզատումը իրականացնում ենք, բայց դա չի բերում մեզ խաղաղության պայմանագրի ստորագրման, ինչու, որովհետև ամբողջ բոլոր հարցերը լուծված չեն։ Պետք է բոլոր հարցերը լուծվեն, որպեսզի Հայաստանը եւ Ադրբեջանը կարողանան խաղաղության համաձայնագիրը ստորագրել։ Այդ բոլոր հարցերի մեջ օրինակ չի մտնում Արցախի խնդիրը։ Ինչու չի մտնում, որովհետև սահմանը եթե գծում ենք, Արցախի հարցը ընդհանրապես դրան չի վերաբերվում։ Այստեղ ես մի հետաքրքիր բան ասեմ, բայց այստեղ մեր բախտը բերել է, որ Հայաստանը եւ Արցախը չունեն ընդհանուր սահման։ Եվ խաղաղության պայմանագիր, ցանկացած տեսակի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարցերի լուծում եւ դրա եզրափակում իրականացնելուց հետո Արցախի խնդիրը կարող է նորից բացվել եւ դա բացարձակապես կապ չունենա նրա հետ, ինչ տեղի ունենում հիմա։ Արցախի խնդիրը կարող են բացել Արցախի ներկայացուցիչները, Արցախի իշխանությունները, եթե Արցախի ժողովուրդը ցանկանա իշխանություն ձևավորել կամ այդպես ինչ-որ մի բան անել, եւ դա կլինի Արցախի ժողովրդի եւ Ադրբեջանի խնդիրը, ոչ թե Հայաստանի եւ Ադրբեջանի խնդիրը։ Եվ որպեսի դալին, տեսեք, սա մեր տեսակետն է, սա հայկական տեսակետն է, եւ ցանկալի կլինի, որպեսի Հայաստանը կարողանա հասնել դրան։ Ադրբեջանի կողմից, Ադրբեջանի ցանկությունների կողմից Հայաստանի նկատմամբ ճնշում ապահովելու ցանկացած միջոց պահպանելը ձեռնտու է։
այդ համատեքստում ձեռնտու է նաև պահպանել այդ 4 անկլավները, բայց չկա տարբերակ իմ գնահատմամբ, որ այդ 4 անկլավների վերաբերյալ վեճը պահպանվի եւ խնդիրը վերջնական լուծում ստանա՝ ի տարբերություն Արցախի։ Բայց դա խնդիրը վերջնական լուծում չստանալը կարող է նաև ադրբեջանական կողմին ձեռնտու լինել Հայաստանի վրա մտրակ ունենալու իմաստով։ Այստեղ էլի այդ բանն է, էլի ձևաչափի ընտրությունն է։ Նրանք նախընտրում են, այսպես ասենք, իրավական հարաբերությունները, սահմանազատված սահման ունենալը, որը իրապես կարող է երկու ժողովրդների վերջնախաղության հասնել, թե ամեն դեպքում ռազմաքաղաքական ճնշման հարկադրանքի շանտաժների մեթոդոլոգիան։ Մենք ունենք այդ հարցի պատասխան, Ադրբեջանը ինչպես է ուզում առաջ գնալ։ Ինչու եմ ես նշում, որ Ադրբեջանի իշխանությունների վարքագիծը այս 4 տարիների ընթացքում միշտ եղել է ռացիոնալ։ Իրենք հաշվել են, այդ հաշվարկները իրականացրել են, հաշվարկ պլանավորել են եւ պլանավորած քայլ առ քայլ իրականացրել են, որպեսզի ստանան ինչ որ բան։ Տեսեք, եթե Ադրբեջանը այսօր ցանկանա պահպանել այդ ռազմական գերակայությունը, ռազմաքաղաքական գերակայությունը եւ Հայաստանին անընդհատ հաղթողի դիրքից տեսնել ցնկացի մտրակահարելու մտրակահարելու տարբերակով, նա ի վերջո բախվելու է ոչ թե Հայաստանի հետ, այլ բախվելու է բոլոր այն քաղաքական ուժերի հետ, այն կենտրոնների հետ, որոնք ցանկանում են, որպեսզի այստեղ տեղի ունենա այլ բան։ Դրա մասին արդեն շատ խոսեցինք։ Արևմուտքը այսօր ցանկանում է, որպեսզի հարցը լուծվի Ալմաաթի համաձայնագրի հիման վրա, եւ Ադրբեջանը հաշվարկում է նաեւ սա, արդյոք նա կարողանալու է երկարաժամկետ հեռանկարում պահպանել Հայաստանի մտրակելը և դրա դիմաց չստանալ այն ճնշումները, որոնց այլևս չի կարողանա դիմանալ։ Ըստ այն վարքագծի, որը դրսևորում է Ադրբեջանի իշխանությունը վերջին 3 ամիսների ընթացքում, սկսած փետրվարին արտահերթ նախագահական ընտրություններից, Ադրբեջանը եկել է համոզմունքի կամ արդեն հաշվարկել է եւ ստացել է այնպիսի պատկեր, որ այս պահին անհրաժեշտ է գնալ այլ ճանապարհով, քանի որ այն ճանապարհին վտանգները շատ ավելի մեծ են։ Եվ ըստ այս դրամաբանության Ադրբեջանը ի վերջո գալու է այդ մեզ համար նաև ռացիոնալ լուծումներին, թե անկլավների հարցում, թե սահմանազատման հարցում, թե այդ 300 կիլոմետրը հետ քաշելու հարցում, բայց երաշխիքներ գոյություն չունեն, որովհետև աշխարհը կարող է փոխվել ցանկացած պահի։ Օրինակ, եթե Ռուսաստանը, ռուսական զորքերը կարողանան մտնել Կիև, այս ամբողջ վերլուծությունը ընդհանրապես որևէ հիմք չի ունենա եւ Ադրբեջանը կարող է շարունակել ոչ միայն անկլավներ, այլ նաեւ Երևան պահանջել։ Կարող է Ռուսաստանը այլ քաղաքականություն դրսևորել, կարող է աշխարհը այլ քաղաքականություն դրսևորել, կարող է այլևս չհամակնեն Հայաստանը եւ Միացյալ Նահանգների շահերը։ Դրա համար մենք խոսում ենք այն մասին, որ գործողությունների ուղղությունը այս պահին մայիսի 16-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում եւ աշխարհում ձևավորված իրավիճակների դրությամբ գործողությունների ուղղությունը դեպի դա է, բայց թե մայիսի 17-ին, 18-ին եւ հետագայում աշխարհում ինչ կփոխվի եւ դրա հետեւանքով Ադրբեջանի մտածումները ինչպես կփոխվեն, դրանք բազմաթիվ այլ ընտրանկային հետազոտությունների արդյունքներ են, որոնք բազմաթիվ տարբեր սցենարներ են պարունակում ընդհանուր մինչեւ պատերազմ։ Շատ լավ, ի՞նչ եք մտածում Հայաստանի ներքաղաքական զարգացումների մասին։ Հայաստանի իշխանությունը խորհրդանական ընդդիմությանը Ռոբերտ Քոչյան Սերսարքսյանի ղեկավարած ուժերին, որ այսպես համախմբվել են Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի խաչի ներքո, այդպես ձևակերպենք, մեղադրում է Ռուսաստանի 5-րդ շարասյունը լինելու մեջ, պատերազմ հրահրելու մեջ, որ նրանք սպասարկում են Մոսկվայի ծրագրերը, որպեսզի չլինի հայ-ադրբեջանական սահման։ Ընդդիմությունը իր հերթին Փաշինյանին մեղադրում է հող տալու, դավաճանության, նոր միակողմանի զիջումների մեջ, եւ ըստ էության ընդդիմությունը նաեւ քննարկումների փուլում է վարչապետի իմպիչմենտի գործընթաց մեկնարկել, բայց գիտենք այս պայդրությամբ չեն հերիքում այդ ստորագրությունը, զուտ ֆորմալ իրավական գործընթաց։ Միատ էլ անհրաժեշտ է գտնել 18 ԿՊԱ-ականների, որոնք թիկունքից կհարված են Փաշինյանի եւ կանցնեն այսօրվա անդիմության կողմը, հա։ Այդ իհարկե ավելացնենք նաեւ Կիրանց գյուղում այսօր կար բողոքի ակցիա, այս փողվարչապետերի համաձայնություններից են մարդիկ դժգո այդ 3 կետերի վերաբերյալ։ Այդ հիմա ինչ է կատարվում, պարոն Ղևոնդյան, եւ կլինի իշխանափոխություն։ Բազմաշերտ շերտեր է պարունակում ձեր հարցը եւ գործընթացը ինքն էլ բազմաշերտ է։ Ես վերջից կամ նախ այս գործընթացի արդյունքում իշխանափոխության հավանականություն չնչին է,
կարելի ասել, որ պետք է լինի ինչ-որ աշխարհացում, սպան, չգիտեմ, ինչ-որ կատաստրոֆիկ, ինչ-որ մի բան, որպեսզի իշխանապահություն տեղի ունենա։ Ինչու՞, որովհետև այս գործընթացը սկսվել է սխալ, այս գործընթացում տեխնոլոգիաները ընտրվել են սխալ, եւ ընտրված տեխնոլոգիաների համար էլ ռեսուրսները բավարար չեն։ Ընտրվել են ցանցային տեխնոլոգիաներ, մարդկանց քանակը բավարար չէ։ Տարածությունները, որտեղ ցանցային տեխնոլոգիան պետք է իրականացվեն, բավարար չեն, այսինքն չկան այնպիսի տարածություններ, որտեղ այս գործողությունը իրականացնողները ունենան այնքան ռեսուրսներ, որպեսզի այդ տարածություններում կարողանան այդ ցանցային տեխնոլոգիաները իրացնել։ Եվ այլն, շատ չանդրադառնալով այդ գիտական վերլուծական մակարդակին, իշխանապահության հավանականությունը չնչին։ Ինչ վերաբերում է կիրանցում տեղի ունեցածին, դրան մասին մենք արդեն խոսեցինք, այս գործընթացը պետք է ինչ-որ մի կերպ բերեր փոխհամաձայնության։ Իհարկե հնարավոր չէ, որպեսզի ստացվեր այնպիսի իրավիճակ, որի դեպքում, որ և Հայաստանը, և Ադրբեջանը ամբողջության մեջ բավարարված լիներ, և փոխսիճումը հենց ենթադրում է, որ ինչ-որ մի տեղում մենք խնդիրներ ենք ունենալու, ինչ-որ մի տեղում էլ իրենք են խնդիրներ ունենալու, և ակնհայտ է, որ այդ խնդիրները կան, օրինակ, Ադրբեջանին անցած այդ հատվածը գտնվում է այսպես 3 կողմից շրջապատված հայկական տարածքներով, և այնտեղ մուտք ու ելքի խնդիր է ունենալու Ադրբեջանը, օրինակ եղանակային պայմանների հետ կապված, այսպես շատ չանդրադառնալով, խնդիրներ էլի կան։ Խնդիրներ ունենք նաև մենք, կան հատվածներ, որտեղ գյուղը մեծացել էր, և ինչպես Շուռնուխում օրինակ, և դրա արդյունքում հատվածներ անցան Ադրբեջանի տիրապետության, այդ հատվածները գտնվում էին որոշ մարդկանց սեփական տարածքներում, Հայաստանի Հանրապետության կողմից տրված այդ սեփականության վկայականներով։ Իհարկե խնդիրներ կան, և այդ խնդիրները պետք է լուծվեն։ Ձեր հարցի երկրորդ մասը, ներքաղաքական այդպես փոխհրաձգությունը ռուսական գործոն, հա, այո, տեսեք, գործընթացը սկսվեց ինչպես, գործընթացը սկսվեց սահմանազատման եւ սահմանագծման այս տրամաբանությունից հրաժարվելու պահանջով։ Հետո այս մարտիկ, քանի որ այնտեղ տեսան, որ անելիք չկա, վերադարձան կամ ժամանեցին Երևան, եւ ժամանելով Երևան եւ հասկանալով, որ Երևանում այդ օրակարգը ակտուալ չէ, նրանք փոխեցին օրակարգը եւ դրեցին վարչապետի հրաժարականի օրակարգ։ Խոսում են այսօր արդեն այն մասին, որ իրենց մեջից ցանկանում են ինչ-որ մեկին ներկայացնել որպես վարչապետի թեկնածու, որպեսզի ինչ-միջմտի գործընթաց ձևավորեն, բայց տեսեք, եկեք մի փոքր հետ գնանք 2020 թվականի նոյեմբերի 10-ից մինչև տարեվերջ անկած ժամանակաշրջան, երբ իշխանությունը շատ խոցելի էր, Հայաստանի իշխանությունը համեմատելի չէր ընդհանրապես իրենց ուժը այսօրվա հետ, այսօր բավականին, եւ խմբակցությունում կային անդիմադիրներ, բայց տեսեք, քանի մարդ այդ ժամանակ խմբակցությունից դուրս եկավ, այդպես կարելի է մատների վրա հաշվել 5, 6, 7 մարդ։ Ենթադրել, որ շատ ավելի ուժեղ իշխանության պայմաններում, շատ ավելի հանգիստ իրավիճակում, երբ ներքաղաքական իրավիճակը անհամեմատ կայուն է, կարելի է ստանալ խմբակցությունում մեկ անգամ արդեն զտված խմբակցությունում ստանալ կրկնակից ավելի անդիմադիր մարդիկ, սա ուղղակի անիրատեսական հաշվարկ է եւ ճանապարհ է ոչ միտեղ։ Այսինքն այստեղ խնդիրը ոչ թե նրա մեջ է, որ օրինակ Հայաստանի իշխանությունը ամեն ինչ ճիշտ է անում, Հայաստանի իշխանությունը քննադատելու բան չկա, ոչ, Հայաստանի իշխանությունները շատ սխալներ են անում, շատ հարցերում վախվորած են, շատ հարցերում չափից դուրս զգուշավոր են, շատ հարցերում այն քաղաքականությունը, որը կարելի է իրականացնել իրենց անփութության պատճառով, չեն կարողանում ավարտին հասցնել, բայց Հայաստանի ընդդիմությունը կրկնակի անգամ ավելի սխալական է, կրկնակի անգամ ավելի անգրագետ է, եթե ես թույլ եմ տալիս ինձ խոսել դրա մասին, որովհետև քաղաքական տեխնոլոգիաների տեսակետից ընտրվել է այնպիսի տեխնոլոգիա, որը հնարավորություն չունի, ընդհանրապես հնարավորություն չունի կամ 0.00 ինչ-որ հավանականություն ունի հաջողության հասցնելու։ Ինչու՞, որովհետև ընդդիմությունը գործում է անգրագետ, քաղաքական տեխնոլոգիաները չհասկանալով, չընդունելով կամ գուցե ինչ-որ միտում կա, բայց հոգեորականին առաջնորդ կարգելու այդ փաստը շատերը գրագետ քայլ են համարում։ Մենք տեսանք արդյունք, հոգեորականին առաջնորդ կարգելու փաստը հնարավորություն տվեց նրանց լավագույն արդյունքը, 12000 մարդ, որ հավաքել են 22 թվականի մայիս-հունիսյան իրադարձությունների ժամանակ, երապատկել եւ դարձնել 34000 ըստ տարբեր գնահատականների։ Ամբողջ Հայաստանի տարածքում։ Ամբողջ Հայաստանի տարածքում։ Բայց եթե այստեղ մենք հաշվի առնենք նաեւ հայաթափված Արցախից եկած մեր հայրենակիցների գործոնը, ապա սա եւս
արդյունք համարել չի կարելի, որովհետև եթե հոգևորականին առաջնորդ դարձնելը պետք է բերեր նրան, որ պետք է ծավալվեր այս գործընթացը եւ այդ ցանցային տեխնոլոգիաները պետք է աշխատեին, ապա արդյունքը մենք տեսանք, մենք խոսենք փաստերով, արդյունքը մենք տեսանք այն է, որ ոչ միայն այդ քանակը ընդամենը երապատկվեց եւ եթե Արցախի հայրենակիցներին էլ հանենք, կստացվի, որ մի փոքր է ավելացել, այլ նաեւ հետագա օրերին գործընթացը գնաց դեպի նվազում։ Ինչու՞, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում սա այն է, ինչը նրանք հաշվի չեն առնում, չեն գնահատում։ Հայաստանի Հանրապետությունում այն մարդիկ, ովքեր հիաստափված են, նրանց քանակը իրականում բավական մեծ է, նրանք հիաստափված են ոչ միայն Հայաստանի իշխանությունից, նրանք կրկնակի երրորդ անգամ հիաստափված են այս ընդդիմությունից։ Այս ընդդիմությունը չի աշխատում, այս ընդդիմությունը չի կարողանում այնպիսի իրավիճակ ստեղծել, որի դեպքում Հայաստանի իշխանությունը կաշխատեն ավելի լավ։ Այս ընդդիմությունը չի պաշտպանում իշխանությունների կողմից Հայաստանի հասարակությանը տված խոստումների կատարումը։ Օրինակ, Հայաստանի իշխանությունները 2018 եւ 2021 թվականներին Հայաստանի հասարակությանը խոստացել են փոխել սահմանադրությունը, բայց ցկցկում են, ամեն ինչ անում են, որ դա տեղի չունենա, երկու անգամ հանձնաժողով ստեղծեցին, որոնք կարելի ասել նույնիսկ մեռելացին էին, դրանց արդյունքները բացարձակապես ոչ մի բանի մասին են, մենք չունենք սահմանադրության տարբերակ, բայց Հայաստանի անդամությունը դրա մասին չի խոսում։ Ինչու, որովհետև Հայաստանի իշխանություններին ձեռնտու է այս համադրությունը, Հայաստանի ընդդիմությունը մտածում է, որ գուցե վաղը ինքը լինի իշխանության եւ այս ձեռնտու համադրությամբ շարունակի իշխանություն։ Բայց ընդդիմությունը ամեն դեպքում գայթակղիչ բաներ առաջարկում է հանրությանը, արցախցիներին, օրինակ վերադարձ Արցախ ոսկեպարով, մեկ, երկրորդ, ըստ էության Բագրատ արքեպիսկոպոս Գարստանյան ասում է, ես ռևանշիստ եմ, մարդը չի ճիշտ։ Ռոբերտ ջան, տեսեք, գայթակղիչ է, թե գայթակղիչ չէ, մենք կարող ենք գնահատել մեկ չափանիշով։ Ինչպես է արձագանքում Հայաստանի հասարակությունը։ Հայաստանի հասարակությունը գայթակղվում է դրանով։ Հայաստանի հասարակությունը դուրս է եկել փողոցներ, պահանջում է Նիկոլ Փաշտենի հրաժարվել։ Շատ է դուրս են եկել, բայց շատ շատերը դուրս չեն եկել։ Տեսեք, շատեր ասելով, դա շատ հարաբերական բառ է ասում, որը կարելի է ասել ընդհակառակը, քչերն են դուրս եկել կամ շատերն են դուրս եկել։ Խնդիրը նրա մեջ է, որ Հայաստանի հասարակությունում, Հայաստանի ժողովրդի մեջ այդ մոտեցումները հետաքրքրություն չեն առաջացնում։ Վերադարձ Արցախ, եկեք վերցնենք ամենամեծ թիվը, 34,000 մարդ հրապարակում էր, 34,000 մարդ ցանկանում էր այդ ձեր ասած ոսկեպարով վերադարձ Արցախ։ Այդ 34,000 մարդուց հաջորդ առավոտյան քանի՞ն էր փողոց փակում։ Ես ճիշտն ասած, փակ փողոցներ ընդամենը մի քանի րոպեով եմ տեսել Երևանում։ Նրանց կարելի է ակտիվ գործողությունների քչերն են գնում։ Ինչու են քչերը գնում, որովհետև այն մեխանիզմները, որոնք առաջարկում են, այն մոտեցումները, որոնք առաջարկում են այս քաղաքական ուժերը, հիաստափություն են առաջ բերում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այն մարդիկ, ովքեր հանապազորեն հաց են վաստակում, այն մարդիկ, ովքեր աշխատում են, չգիտեմ, կոշկակար են, խանութպան են, բիզնեսի ներկայացուցիչ են, չգիտեմ, տրանսպորտ են վարում եւ այլն, այդ մարդիկ, այդ մարդկանցից շատ-շատերը հիաստափված են Հայաստանի այս իշխանությունների գործողություններից տարբեր հիմքերով։ Մարդիկ կան հիաստափված են, որ ինչու այս իշխանությունները հապկից դեռ դուրս չեն եկել, մարդիկ կան հիաստափված են, թե ինչու այս իշխանությունները հապկում ակտիվ չեն, այսինքն կան իրավիճակներ, որոնք հիաստափություններ, որոնք հակադիր են, բայց այդ մարդիկ կրկնակի երրորդ անգամ հիաստափված են այսպես կոչված ընդդիմությունից, հիաստափված են, որովհետև իրենց պահանջները ընդդիմությունը չի պաշտպանում, չի ստիպում իշխանություններին, որպեսզի իշխանությունները տված խոստումները կատարեն։ Ընդդիմությունը չի գնում եւ կառուցողական քննադատություններով նոր ծրագրեր չի առաջարկում նույն ազգային ժողովում։ Ընդդիմությունը մարդկանց ասում է, եկեք այս իշխանությանը իշխանազրկենք, այս քաղաքական ուժին իշխանազրկենք եւ վերցնենք իշխանությունը մենք։ Բայց ինչ տարբերություն այդ իմ նշած սովորական մարդկանց համար, այն մարդկանց համար, ովքեր իրենց համար ապրում են, իշխանությունում կլինեն իրենց պահանջները կամ իրենց մոտեցումները չիրականացնող կամ իրենց խոստումները տված եւ չիրականացնող մարդիկ քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից, հանրապետական կուսակցությունից, թե Հայաստան դաշինքից։ Թե, չէ, դա ԱԺ ընդդիմությունը, եթե գա իշխանության, Արցախը հետ կբերի, չգիտեմ, ոնց իհարկե կարող են ասել դիվանագիտական քայլերով, բայց հռետորաբանությունից դատելով նաև ռազմական սցենարներն են իրենք այսպես համարում կիրառելի, Ռուսաստանի հետ հարաբերությունները կլավացնեն, կկասեցնեն համանազատման այս գործընթացը, պնդելով, որ 94 թվականի հրադադարի գիծը պետք է լինի պետական սահմանը, կվերադարձնեն օկուպացված տարածքները։ Միջդարձ Փաշինյանը դա խոսք չի տալիս։ Ահա, այս քաղաքական ուժերը դա խոսք են տալիս եւ դրա տակ ցանկանում են մոբիլիզացնել հասարակությանը։ Հասարակությունը մոբիլիզացվում է,
ակնհայտ է, որ ոչ։ Իսկ ինչու՞ չի մոբիլիզացում, որովհետև ձեր նշած այդ մոտեցումները հասարակության համար գայթակղիչ չեն։ Եվ հենց դրանով ես հերքում եմ ձեզ։ Դրանք գայթակղիչ մոտեցումներ չեն, դրանք մոտեցումներ են, որոնք Հայաստանի հասարակությունը չի համարում գայթակղիչ։ Հակառակ դեպքում հաջորդ օրը, մայիսի 10-ին, Հայաստանի փողոցներում լցված կլիներ ժողովուրդը, ինչպես լցված էր 2018 թվականին։ Շնորհակալ եմ ձրույցի համար։ Factor TV-ում հյուրընկալել ենք Ռոբերտ Ղևոնդյանին։